Իսկ դուք երբևիցե մտածել եք սարսափի մասին։ Ես այո։ Ինչպես տեսնում եք, մտածելով սարսափի մասին, ես այսօր որոշել եմ նկարել ամենասարսափելի վիդեոն։ Այսօր խնդրում եմ հղիներին եւ երեխաներին էկրաններից հեռու տանել, ներվերից թուլ մարդկանց նույնպես։ Այսօր մենք նայելու ենք իմ հին վիդեոները։ Սարսափը սարսափ, բայց դեմքս պիտք է երևա։ Բարև բոլորին, ձեզ տեմ ես դու գտնում եք իմ ալիքում։ Բարև, բարև, կարմիր արև, կանաչ տերև, ասեն ինչ։ Այսօր ես նորից վիդեո եմ գցում, որովհետև որոշել եմ արդեն շուշուտ վիդեոներ սկսեմ։ Ոնց որ հասկացանք, մենք այսօր անելու ենք ամենասարսափելի բանը, նայելու ենք իմ հին վիդեոները։ Դե հին ասելով, ի նկատի ունեմ առաջին վիդեոները, որովհետև ես տենց շուտ բանից YouTube-ում չկամ։ No, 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 no. Բայց դեմ նայելու ենք իմ հին վիդեոները, ու եթե ձեզ դուր կգա իմ վիդեոն, էս վիդեոն, ապա դրեք լայքեր, բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե դեռ բաժանորդագրված չեք, գրեք կոմենտներում ինչ կցանկանաք տեսնել հաջորդ վիդեոյում, դե իսկ մենք անցանք արդեն լիպաստրեց տվենո վիդեոյին։ Ժողովուրդ ջան, կսկսենք իմ ամենաառաջին վիդեոյից, որը կոչվում է First Video on Our Channel, փակագծերում 6 Day Class, Գարեգին Ջդես Քուլ։ Շատ չեմ երկարացնի, ես երկարանունի հետ խոսելու իմ հավես չունեմ, գնացինք։ Ինտրո ադբոգը, հա, կստացի ստեղ շոչիկ կդնենք, թող հաշվի, ադբոգը։ Ֆրազա ադբոգը։ Ոնց նկատեցիք, ամեն մեկն իր հերթին ցանկանում է մտնել իմ վիդեոյի տիրույթ։ Սա ուզում եմ մտնել վիդեոյի մեջ, ժխորա ստեղծում ժողովուրդ ու ահ։ Վերջ չէ, ես էլ չեմ ձգի, ժողովուրդ ջան, եթե ձեզ դուր եկավ վիդեոն, բաժանորդագրվեք ալիքին, ձեր հետ ես տեսնում։Շարունակում ենք վիդեոն։ Ինչպիսի գեղեցիկ համադրություն կա այս master գրածն ու like and subscribe-ը։ Մանտա շատ բոգը։ Մնացեք շատերի դրսում։ Ահ։ Особо այս մասի վրա էլ չեմ կանգնելու, որովհետև սլակները ցույց են տալի ինքդ եք դեր ինքներդ եք տեսնեք ինչի վրա ցույց տալի։ Արաշտան խնդրում եմ։ Շարունակում ենք մեր վիդեոն։ Որըստեղ երեխա եմ ես, երեխա։ Ռեբյոնըք։ Եմ դաշանը գաժանեն ոչա։ Ես տպավորություն եմ, ոնց որ ինֆորմատիվ բան եմ բացել, դ ռեկլամ եմ անում մեր դպրոցը։ Для тебя рассветы и туманы, для тебя моря и океаны, для тебя. Հետևի մենակ են 3 աղջիկն են սաղ են գնում վիդեոյի մեջ, իրանց անուններն է ասոբը չեմ տա, հանկարծ հետո չգան։ Եդի ենգելի բարսկի է։
Мы пришли за деньгами, Лебовски. Баня говорит, они у тебя. Где деньги, Лебовски? Где деньги, Лебовски? Где, блядь, деньги, говнюк? Բոլորը իրանց հերթին փորձում են վիդեո ընգնել, որովհետև այդ ժամանակ մեր համար թվում էր նորություն, ոնց ասեմ, թվում էր պեսամ ձևի լաբա, որ սաղոս ընգրում ենք վիդեո, ես իմանայի, որ սենց վիդեո է հելելու, ես չէ ինգնի կադրի մեջ. Կլասիկ սիտքոմների էֆեկտները, սիտքոմատ բոգըն, կստացի, կլասիկ էֆեկտ, են որ այդ խնդալը որ դնում են սիտքոմներում, պրոստը ես չգիտեի ոնց կարամ ինտերնետից MP3 կաշեմ, կանի մասերով. Ժողովրդյան վիդեո, ես որ ասում էի պետք չի, ես սկզբից է գիտեի, որ այդը բլախայ ազածի է, եկեք առաջ տանք, որ այդ ստեղ աննի մաս... Այս է գնում այդ YouTube? Իչ է գնում այդ YouTube? Իմաստ եկեք առաշտ եմ ժողովորդ են, անիմաստ բաներ են։ Ինչ է անունը, այդել այդելից գորում են ինչ է անունը կանալի, չգիտեմ, այդել չեմ ընտրեմ, մարդ առանց կանալի անուն ընտրել ու վիդյո անկարում, գինյալն եմ, Ալո, ալո, գուտքի, գուտքի, աստալիս բես ատվետա, տիպլո, տիպլո, դինքի, դինքի. Замечательно, поразительно. Գենիալնը տեսնեք ինչը կատարվելու հետագայում ոչ միայն դպրոցի մասին ենք գալու դասարանի այլև կնկարենք տարբեր վիդեոներ ծիծաղաշարժ խաղեր այլ ռահաթ է դու ծիծաղաշարժ վիդեոներ ես նկարում բաներ եւ բոլորը դուք կտեսնեք մեր կան ես կադրին նայեք էլ իրազեց, քանի որ ես այդ ժամանակ նորեկ էի, ես չգիտեի ինչպես քաշել վիդիո յութուբից և դնել Coin Master-ում, այդ պատճառով դուք տեսնում եք Made with Coin Master և երկրորդ ռեկորդ այդ բայ Mobizen, կնարեք դես տանջելու համար. Անհայտ պարունակության վիդյոն դիտելուց հետո շտապ տեղափոխել են հիվանդանոց, որտեղ պարզվել է, որ նա ունի լուրջ հոգեկան խանգարումներ։ Կտրականապես չենք առաջարկում ձեզ նույնպես դիտել այդ տեսահոլովակ։ Իտոք կարանք անենք մենք ես քանից, որ իմ առաջին վիդյոները նայել կատիգարի չսկի պետք չի, պետք չի ժողով։ Հենց էդ հարցերի տակ ես էդ վիճակում գտնվում եմ, ես էդ ձեր նույն ասացի ներկայիս դրությամբ, բայց պետք չի։ Ջան, որովհետև ես էդ վիդյոները թողել եմ որպես հյուշ, որ ես
վիդեոբլոգերեմ։ Այդքանը։ Да что ты, черт побери, такое несешь? Դեին ժողովրդյան, այսօր այսքաններ իմ վիդեոն, եթե ձեզ դուր եկավ, կարող եք բաժանորդագրվել իմ ալիքին, նաև կարող եք մտնել իմ ինստագրամյան էջ, գրեք կոմենտներ այս վիդեոների տակ, դուր եկավ, դուր չեկավ, իսկ ձեզ հետ է ես, դուք գտնվում եք իմ ալիքում, կտեսնվենք հետագա վիդեոներում, ցտեսություն.